Վերջերս հաճախակի ենք լսում, որ 50 տարեկան նաժմ համարժեք է 30 տարեկանին, և որ մեզանից շատերը կարող են ապրել ավելի քան 90 տարի։ Սակայն մարդկանց անհանգստացնում է այն հարցը, թե ինչպես կարելի է ուղեղի ծերացող բջիջները պահել այնքան երիտասարդ, որքան մարմնի մյուս օրգանները։ Նոր հետազոտությունները ցույց են տալիս, որ այս հարցի պատասխանը թաքնված է սրտում։ Հետազոտողները 7% են տալիս սիրտը, հետևաբար նաև ուղեղի բջիջները ավելի երիտասարդ պահելու համար։ Այդ 7%-ներն են չծխել, մարզվել, ուտել առողջ սնունդ, պահպանել արյան 120-80 ճնշման չափանիշը, խոլեստերինի մակարդակը հասցնել առավելագույնս 200 միլիգրամի, իսկ արյան մեջ շաքարի, այսինքն գլյուկոզի մակարդակը իջեցնել առավելագույնս 100 միլիգրամի։ Հետևելով այս 7 խորհուրդներին, տարիքն իսկապես թիվ կթվա։